Բայց հաշվի առնելով Ագնեի դիմաց իրենց ցուցաբերած վարկը, հատկապես այդ մի քանի ղեկավար կոչվածների, ամեն ինչ պարզ է արդեն, ամբողջ գործողությունները ապօրինի են, անօրինական, որևէ օրինական հիմք չունեն գործողությունները, եւ բնականաբար մենք մեր օրինական պահանջները իրականացնում ենք եւ իրացնում ենք։ Հայտնելու մասին այդ նիստը տեղի ունենա, հաջորդական քայլերը արդեն նստած են։ Այդպես է։ Չկա, նայեք, դարձյալ եկաք նույն թակարդն ու նույն դաշտը։ Ես ասել եմ, կրկնում եմ, նորից եմ կրկնելու։ Այստեղ ամբողջը հիմնված է ոչ թե օրենքի գերակայության, այլ իրավունքի գերակայության վրա։ Եվ երկրորդ, դա ինձ համար խնդիր չէ, կարևորը արդյունքին հասնելն է։ Մենք ամեն ինչ անելու ենք բոլոր ճանապարհներով, իրավական, օրինական, որպես այդ արդյունքը արձանագրվի, իսկ արդյունքը արձանագրում մեկն է, այս մարդու հեռացումը, կամ հեռանալը, կամ հեռացումը, ուրիշ ճանապարհ չկա։ Այս հաստատակամ ժողովուրդ տեսնում եք, անձրևի տակ, գիշերն էլ նորից նույն վիճակով, մի հոգի չի գնացել, սա է ամենամեծ սարսափես մարդկանց, իսկ ոստիկանական շարքեն են խելոքում, իրենց գործառույթը կկատարեն։ Այո։ Եվ ձեր առաջադրումը որպես վարչապետ։ Առաջադրումը մասին խոսք չկա։ Ինչ։ Առաջադրումը մասին խոսք չկա։ Բայց նախագծում անվստահության հետ միաժամանակ դիտվում է։ Օրինական իմաստով պետք է ճշտել մեր պատգամավորների հետ օրենքի պահանջը ինչ է։ Եվ այնպես։ Այսինքն վարչապետին անվստահություն հայտնելու, բայց ձեր առաջադրման մասին խոսք չկա։ Սա պաշտոնան, ինչ են ասում, իմպիչմենտը չէ, պաշտոնա, պաշտոնա զրկման գործընթացի չէ, առաջին անվստահություն հայտնելու մասին է։ Այսինքն սա անվստահություն չէ, չեմ հասկանում ինչ։ Օրինական բացատրությունները խնդրում եմ պատգամավորներին։ Սա իմպիչմենտի գործընթաց չէ, բացատրություն։ Սա անվստահության գործընթացի առաջին քայլն է, կամ իմպիչմենտի գործընթացի առաջին քայլն է։ Կայ, խնդրում եմ ձեզ օրինական լուծումների հայլերի մասին հարցնեք պատգամավորներին։ Բայց ձեր առաջադրման մասին ես բայց այս բայց չկա։ Այն ամենայնիվ կան երաշխիքներ, որ երբ որ արտահերտից հրավիրվի պատգամավորների ստորագրության պատիմադիր կպականները կապահովեն, որպեսզի նիստը կայանա։ Վայլակ ջան, Երևան, դա արդեն նաև պետք է լինի ժողովրդի ճնշման ընթացքը գնում է, շարունակի տեսնենք։ Ընդհանրապես ես առիթից օգտվել եմ, բարձրացնել ուզում եմ մեր հայրենակիցներին, երեկվա հրապարակում ավակված նրանից դուրս բոլոր տեղերից ժամը 3:30-ից հրավիրել այստեղ Բաղրամյան, Դեմիրճյան, այս Խաչմերուկը, այս մեր հավաքման կետը, ասեմ, մեր այդ հանդիպման վայրը, եւ շատ կարեւոր է բոլորի ներկայությունը անխտիր։ 3:30-ից սպասում ենք բոլորին, հուսանք որ մեծ թվերով ներկա կլինեք, սիրելի ժողովուրդ։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։